Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ միջազգային փորձագետ Գրիգոր Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Գրիգորյան, մինչ մեր զրույցի սկսվելը, կուզենամ նախ շնորհավորել մեր հայրենակիցներին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության 29-րդ տարելիցը, ինչի արդիվ շնորհավորում եմ բոլորիս և մաղթում եմ իրապես անկախ երկրում շարունակել ապրել։ Եթե դուք խոսք ունեք օրվան նվիրված, խնդրեմ։ Գիտեք, ես ճիշտ ասած մի քիչ հակված չեմ, այսինքն շնորհավորելու ճիշտ ասած բան ես չեմ տեսնում, որովհետև եթե ես շնորհավորեի Հայաստանի Հանրապետությունը անկախ այսօր, եթե շնորհավորեմ անկախության տոնի կապակցության, դա ընդամենը ֆիկցիա կլնի։ Ես ձեզ կարող եմ ասել, որ օրինակ մեր պետական այրերը, օրինակ երկրորդ նախագահն արդեն իր հանրապետության երկրորդ նախագահն իր ուղերձը հղել է, բայց դա ինքը ի պաշտոն է և որպես պետական այր, որպես քաղաքական գործիչ, որպես ընդդիմության, իրական ընդդիմության միակ առաջնորդ նա այդ բանը արել է։ Անձամբ ես գտնում եմ, որ եթե ես շնորհավորեմ հիմա մեր քաղաքացիներին անկախության կապակցությամբ, դա կդիտվի այնպես, ինչպես ասենք, թե եթե շնորհավոր է իրենց ամենատնտեսապես զարգացված երկրում ապրելու կապակցությամբ, հա, նման մի բան կլներ։ Ամեն դեպքում ես կցանկանամ ասել, որ ես այսօր մեկ անգամ ևս կուզենամ շեշտեմ, որ մենք բոլորս Հայաստանի Հանրապետության պարկեր քաղաքացիները գլուխ ենք խոնարհում այն առյուծների, արծիվների, շիրիմներին, ով արյան շնորհիվ մենք այսօր ապրում ենք անվտանգության մեջ, որ նվաճեցինք իրավունքը ապրելու մեր հողում, և նաև առողջություն և խաղաղություն մաղթել մեր այն տղաներին, մեր զինծառայողներին, ում շնորհիվ մենք այսօր այստեղ նստած ենք և հնարավորություն ունենք զրուցելու օրհասական խնդիրների մասին, այս կամը կարող եմ ասել օրվա կապակցությամբ։ Ամեն դեպքում լավատես լինենք, պարոն Գրիգորյան։ Ես աշխատում եմ իրատես լինել, ոչ թե լավատես։ Շատ լավ։ Անդրադառնանք մեր զրույցին, պարոն Գրիգորյան, այսօր ուզում եմ խոսել ձեզ հետ կորոնավիրուսի մասին, մասնավորապես վակցինաների հետ կապված։ Գիտենք, որ ԱՀԿ-ն հայտարարել է, որ այս պահին շուրջ 70 վակցինաներ են մշակման փուլում։ Առհասարակ վակցինաների հետ կապված որքանով են դրանք արդյունավետ, հաշվի առնելով, որ մինչ այս պահ դեռևս փորձարկման շրջան են ասում տարբեր երկրներում, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունում, Ամերիկայում, հա, ձեր գնահատական առհասարակ պատվաստանյութերի հետ կապված, դրանց արդյունավետության վերաբերյալ։ Գիտեք, սա բավականին խնդրահարույց հարց է, որովհետև այսօր աշխարհը կիսվել է, աշխարհի բնակչության և նաև մասնագետները կիսվել են երկու հիմնական խմբի, մի խումբը կտրականապես դեմ է պատվաստումներին, մյուսը շատ ագրեսիվ փորձում է առաջ տանել այդ թեզը։ Ես կասեմ, կա նաև մեկ խումբ, որին ես ինձ եմ դասում, իհարկե, որը գտնում է, որ պատվաստանյութերը անհրաժեշտ են որպես գործիք վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի գործում, բայց նաև պետք է որոշակի, այսպես ասեմ, վերապահումով մոտենալ բոլոր այն քարոզներին, որոնք այսօր իրականացնում են բժշկական կրթություն ունեցող որոշ խմբեր, նաև դեղագործական ընկերություններ, որովհետև ինչպես մեր կոալիցիան բազմիցս շեշտել է, ինչպես ես բազմիցս իմ հանրային ելույթներում շեշտել եմ, պատվաստանյութը դա թերևս մեր գիտության, համաշխարհային գիտության կողմից ամենաարդյունավետ գործիքներից մեկն է, եթե ոչ ամենաարդյունավետը վարակիչ հիվանդությունների դեմ պայքարում, բայց հայտնվելով չար ձեռքերում, սև ձեռքերում, պատվաստանյութը կարող է ցեղասպանության գործիք ծառայել, և ես հետևողական պաշտպանում եմ այդ թեզը, որ ցանկացած պատվաստանյութ կարող է, այսպես ասենք, դեղը
դեղը կարող է բուժել եւ կարող է լինել թույն, ամեն ինչ կախված է դրա քանակից, կա այդպիսի արտահայտություն, նույնը պատվաստանյութը, եթե պատվաստանյութերը հայտնվում են հանցագործ ձեռքերում, սև հոգով մարդկանց ձեռքերում, այդ պատվաստանյութերը կարող են ազգեր վերացնել։ Գեք չմոռանանք, որ նույն հնդկաց Ամերիկայի հնդկացիներին վերացնում էին հիվանդությունների հիվանդություններով տարբեր, այսինքն երբ որ գաղութացնում էին այդ երկիրը, անգլիացիները նրանց իբրև թե օգնություն վարակված վրաններ էին տվել, որ նրանք իբրև թե օգնում են, հա, եւ վարակեցին բոլորին, միլիոնավոր մահեր եղան, եւ դրա համար ես նորից պետք է ասեմ, որ պատվաստանյութերը կարող են նաև ծառայել որպես կենսաբանական զենք տարբեր նպատակներով, անպայման չէ մարդկանց ֆիզիկապես վերացնել, նրանց կարող են ստերջացնել, նրանց կարող են թուլացնել, ի վերջո նրանց կարող են ստրկացնել այդ պատվաստանյութերով։ Պարոն Գրիգորյան, այս պահին հիմնականում քննարկվում է ամերիկյան Նուբարաֆյանի կողմից ստեղծված մոդեռն անգելության պատվաստանյութը, որը փորձարկման շրջանում է, արդեն երրորդ փուլն է մտել փորձարկման, եւ Ռուսաստանում է պատվաստանյութ արդեն ստեղծվել, որի հետ կապված Ռուսաստանի առողջապահության նախարարը նշել է, որ պատվաստանյութն ապացուցել է իր արդյունավետությունն ու անվտանգությունը, եւ այս պահի դրությամբ հանրային լուրջ քննարկում է իրականացվում, թե իրականում որն է առավել, այսպես ասած, թե դուք նշեցիք, որ պատվաստանյութերը ունեն իրենց եւ դրական եւ բացասական կողմերը, այնուամենայնիվ այս երկու պատվաստանյութերի միջև եթե ընտրություն կատարեիք դուք որպես համաճարակաբան, որպես միջազգային փորձագետ, դուք ուսումնասիրել եք այդ պատվաստանյութերի ստեղծման ընթացքը, հա, եթե այո, ապա ձեր խորհուրդը հաշվի առնելով, որ եթե Ռուսաստանի Դաշնությունում ստեղծված պատվաստանյութի հետ կապված դեռևս որևէ ահազանգ, ամեն դեպքում լուրջ ահազանգ չի եղել, դրան հակառակ մոդեռն անկերության ստեղծված պատվաստանյութի հետ կապված արդեն իսկ բավականին լուրջ մտահոգություններ են հնչում, նաև միջազգային լրատվամիջոցները փաստեցին, որ ամերիկացիներից շատերը արդեն իսկ հրաժարվել են այդ պատվաստանյութն օգտագործելուց, հա, ձեր գնահատականը։ Տեսեք, ես որպես մասնագետ դեմ եմ այս փուլում, կորոնավիրուսային նոր վարակի դեմ որևիցե պատվաստանյութի կիրառման, եւ կուզենամ պարզաբանել թե ինչու։ Տեսեք, պատվաստանյութը ստեղծելու համար, ես չգիտեմ, մեր հերոստատիտողներին շատ կարճ ես երկու խոսքով ասեմ, որ նրանց համար է մութ չմնա, մասնագետները ինձ թվում է տեղյակ են, հիմնական վեց փուլ կա պատվաստանյութը ստեղծելու համար, դա առաջի հերթին ուսումնասիրությունն է, այսինքն ուսումնասիրում ենք հարուցչին եւ տեսնում ենք, թե ինչպես, ինչն է, որ իր որակները մենք պետք է օգտագործենք, որ տվյալ վարակի դեմ վարակամերժություն ստեղծվի մարդու օրգանիզմում։ Երկրորդ փուլը դա պատվաստանյութի դիզայնն է, այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինչեր պետք է պարունակի այդ պատվաստանյութը հարուցչի բաղադրությունը, այսինքն դա կլինի կենթանի հարուցիչ, դա կլինի ինակտիվացրած, այսինքն սպանված հարուցիչ, դա կլինի տարբեր։ Երրորդ փուլը դա մինչ կլինիկական հետազոտություններն են, այսինքն կենթանիների վրա անցկացվող հետազոտությունները, որոնք բավականին երկար եւ ծավալուն աշխատանք է, հետո կենթանիներին վարակում են, հետո փորձարկում են պատվաստանյութը, դրանից հետո հետազոտում են ինչ էֆեկտներ է առաջացնում, ինչ փոփոխություններ եւ այլն։ Չորրորդ փուլը դա գալիս է արդեն կլինիկական հետազոտությունները, որոնք ունեն երեք հիմնական, այսպես ասենք, ենթափուլ, հա, առաջին ենթափուլը, ասենք 10-ից 30 ինքնական մարդկանց վրա են փորձարկում, 10-ից 30 մարդկանց վրա, ով ցանկություն է հայտնել որպես վոլոնտյոր, հա, այսպես ասեմ, մասնակցել այդ կլինիկական փորձարկումներին։ Երկրորդ փուլը դա արդեն գալիս է, ասենք, մինչև 500, հա, 100-ից 500, այդպես այդ խմբի վրա էլի վոլոնտյորների, եւ երրորդը արդեն 1000-ից բարձր։ Չորրորդ փուլը նո հիմնականում դա արդեն այդ պատվաստանյութի
ասենք այդ 5-րդ փուլը արդեն հասանք 5-րդի պատվաստանի 8-ի ասենք գրանցումն է, 6-րդը արդեն մասսայական արտադրությունն է։ Հիմա տեսեք, այս վերջիտը մինչև այդ ամբողջ փուլի այդ ցիկլը տևում է 10-ից 15 տարի, եւ այդպես եղել է մինչև այս վերջի տարիները, երբ որ ըստ իմ համոզման որոշ ուժեր աշխարհում արդեն որոշեցին անցնել գլոբալ գրոհի, իսկ ես մնում եմ իմ այն կարծիքի, որ այսօր աշխարհում արդեն ընթանում է երրորդ համաշխարհային պատերազմը, եւ դրա հիմնական զենքը դա կենսաբանական զենքն է։ Այս վերջի տարիներին որոշեցին այսպես կոչված նոր տեխնոլոգիաները օգտագործելով կրճատել այդ պատվաստանյութերի արտադրման եւ արտադրման այդ պրոցեսը, եւ սկսեցին այ արտադրել պատվաստանյութը, այսինքն կրճատեցին, սկսեցին արտադրել արդեն այն ժամանակ, երբ որ անցնում էր կլինիկական փորձարկումները, այսինքն մարդկանց վրա։ Դա ունի իր նպատակը, ես իհարկե հասկանում եմ ինչի է դա արվում, շատ իմ կոլեգաներն է կարող են կռահել, թե դա ինչու է արվում, բայց ի պատասխան ձեր այն հարցին, թե դուք ասեցիք, ահակն ասել է քանի պատվաստանյութ է, 70, ես ձեզ ասեմ, այսօր սեպտեմբերի դրությամբ աշխարհում պոտենցիալ պատվաստանյութ նոր կորոնավիրուսային վարակի դեմ, դրանց թիվը կազմում է մոտ 200, դրանցից մոտ 140-ը այդ պոտենցիալ, այդ թեկնածու, այսպես ասած, ահակն դրանց թեկնածու է ասում, այդ թեկնածու պատվաստանյութերից, այդ 200-ից մոտավորապես 140-ը անցնում են մինչ կլինիկական հետազոտություն, այսինքն կենթանիների վրա, դրանցից մոտ 36-ը կամ 40-ը արդեն կլինիկական հետազոտություն են անցնում մարդկանց վրա, այդ 36-ից 7-ը արդեն երրորդ փուլում են, այսինքն 1000-ից ավել վոլոնտյորների վրա են անցնում, ընդ որում դրանցից 4-ը չինական արտադրության։ Տարբեր տեխնոլոգիաներ են կիրառվում, սկսած նրանից, որ օգտագործում են մահացած հարուցչին, այսինքն ինակտիվացված, օգտագործում են RNK հիմնված, այսինքն ինչ է ասածը, ինչ է դա կոչվում է տրանսդուկցիայի գործիքներ, այսինքն օգտագործում են այլ մի այլ վիրուս դրա հիմքի վրա, որ ինքը կարողանա, ես երկու խոսքով ասեմ, հա, որ մեր հերուսադիտողներին է հասկանալի լինի, որ գենոմը, գենային ինֆորմացիան բջիջ տեղափոխելու համար պատվաստանյութում օգտագործում են տարբեր գործիքներ, դա կարող է լինի RNA-ն, դա կարող է լինի DNA-ն, դա կարող է լինի մի այլ վիրուս, որը կորոնավիրուս չէ, ասենք թե ադենովիրուս, որը այսօր օգտագործվում է որոշ այս նոր պատվաստանյութերում կորոնավիրուսային վարակի դեմ, բայց նորից եմ կրկնում, պատասխանելով ձեր հարցին, ահագն փետրվար ամսին այս տարվա, սույն տարվա, ասեց, որ մենք կանխատեսում ենք, որ 18 ամիս հետո կլինի պատրաստ պատվաստանյութը, թե ոնց էին նրանք կանխատեսում, մենակ իրեն գիտեն եւ իրենց հավանավորները։ Ամեն դեպքում ես որպես մասնագետ այս փուլում դեմ եմ որևիցե, լինի դա ռուսական, լինի դա ամերիկյան, լինի դա չինական, որևիցե մի պատվաստանյութի կիրառմանը Հայաստանում, եթե մեր չինացի գործընկերները ցանկանում են պատվաստանյութը փորձարկել կամ կիրառել, խնդրեմ, նրանք 2 միլիարդ բնակչություն ունեն, թող փորձարկեն իրենց բնակչությունը, եթե ԱՄՆ-ը ցանկանում, խնդրեմ, 300 միլիոն բնակչություն նրանք ունեն, թող կիրառեն, եթե Ռուսաստանն է ցանկանում, կրկին խնդրեմ, 200 միլիոն նրանք են, մենք ընդամենը 2.5 միլիոն բնակչություն ունենք, մեր համար դա անընդունելի է, անթույլատրելի է, մեր ցանկացած հայի կյանքը դա մի ադամանդ է մեր ազգի համար, ցանկացած հայի, որովհետև մենք այսօր կանգնած են գոյաբանական խնդրի առջև, թե դեմոգրաֆիական, թե դեմոգրաֆիական անվտանգության, թե ռազմական, այսինքն տեսակետից անվտանգության շրջապատված ենք թշնամիներով, գոյաբանական թշնամիներով արտաքին, եւ ունենք իշխանությունը բռնազավթած գոյաբանական թշնամի երկրի ներսում, այսինքն այս պարագայում, այս փուլում, ոչ թե փուլում, այս մեր պատմության ընթացքում ես գտնում եմ անընդունելի
բնակչության առողջության հետ որևիցե արկածախնդիր գործողություն, այդ թվում, որ հիշում եք, առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնող այդ էակը ասեց, որ մեր բնակչությունը պետք է մասնակցի կլինիկական փորձարկումներին նորմալ երկրում, որում իրոք կա կառավարություն, որը ինքնիշխան երկիր է, անկախ երկիր է, այսպես ասած, նման անդորում դա ասել է նա հաշվի առնելով, որ մեր մոտ օրենքով դա արգելված է կլինիկական փորձարկումները, նման արտահայտությունից հետո նրան մինիմում կհեռացնեին պաշտոնից, իսկ մաքսիմում նրան գործ կհարուցեին համապատասխան։ Նման բան տեղի չունեցավ, և ես խիստ կասկածներ ունեմ, և ինձ դա շատ անհանգստացնում է, որ այսօր այդ էակի շրջապատող այդ խամաճիկների խումբը, բժշկական դիպլոմներ ունեցող, շատ ագրեսիվ օրենք հարուզում է, դուք եթե լսեք նրանց ելույթները հանրային, նրանք ասում են, դե մինչև չլինի պատվաստանյութը, այսինքն նրանք արդեն որոշել են, որ պատվաստանյութը եթե լինի, այո, պետք է բոլորը պատվաստվեն, նրանք արդեն որոշել են մեր բնակչության փոխարեն։ Ես գտնում եմ դա անթույլատրելի, և օգտվելով ձեր եթերից կոչ կանեմ մի հատ մեր բնակչությանը, կոնկրետ կորոնավիրուսային վարակի պատվաստանյութը կտրապկանապես մերժել։ Ես նորից եմ ուզում ասեմ, ես դեմ չեմ պատվաստանյութերին որպես գործիք վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի, բայց մեր երկրում այսօր ստեղծվել է ցավոք այն իրավիճակը, որ մենք չգիտենք, թե ասենք մեր երեխաներին, հա, որ ասում են, մենք ձեզ պատվաստում ենք դիֆթերիայի դեմ, պոլիոմելիտի դեմ, հա, մենք չգիտենք այդ պատվաստանյութի տակ ինչ կներարկեն, դրա վառապացույցը այս վերջերս։ Այո, մենք դրան դեռ կարադառնանք, պարոն Գրիգորյան, ես ուզում եմ պատվաստանյութերի հետ կապված մեկ այլ մտահոգության հետ կապված, որը որ մեր հանրությունը կրկին, այսպես ասած, մտահոգված է, մասնավորապես խոսում են, որ պատվաստանյութերի զուգահեռ նաև չիպավորում են մարդկանց, որքանով է դա, այսպես ասած, որպես համաճարակապան, որպես բժիշկ, որքանով է դա իրատեսական այդ թեզը, որը առաջ է մղվում։ Հնարավոր է արդյոք պատվաստանյութերի միջոցով մարդկանց չիպավորել։ Զրույցի սկզբում ես ասացի, որ ես համարում եմ, ըստ իս աշխարհում սկսվել է երրորդ համաշխարհային պատերազմը, և դրա հիմնական զենքը կենսաբանական է։ Կենսաբանական զենք ասվածը դուք մի պատկերացրեք, որ դա ռումբեր են, չգիտեմ, ինչ որ ռազմական բացեի բաց գործողություններ են, պատվաստանյութն է կարող է լինել կենսաբանական զենք, ցանկացած կենսապատրաստող կարող է օգտագործվել, այսօր կենսաբանական տեխնոլոգիաների գիտությունը այնքան է զարգացել, որ նա թույլ է տալի անել գործողություններ, այսինքն կենսապատրաստուկների միջոցով, որոնց մասին մենք միգուցե երևի մի 10 տարի առաջ մենք կմտածենք, սա ֆանտաստիկա է, մենք ինչ-որ կինոնկարներում ենք ամերիկյան տեսել, այսօր դա հնարավոր է, սակայն ես չեմ գտնում, որ այս մեր բնակչության մտավախությունները, որ չիպավորելու են եւ այլն, նման, եթե նույնիսկ նման բան տեղի ունենա, այն չի տեղի ունենալու պատվաստումների միջոցով, որովհետեւ գիտեք, այն չար մարդիկ, ով այսօր կենսապատրաստուկները օգտագործում էին ինչ-ինչ գլոբալ նպատակներով, չար նպատակներով, նրանք էլ ունեն իրենց լրատվամիջոցները, նրանք էլ են հետևում, նրանք էլ են մոնիտորինգի ենթարկում աշխարհում տենդենցները, թե բնակչությունը ինչ է մտածում, և ինձ չի թվում, որ դա տեղի կունենա այդ մեխանիզմով, այսինքն մեր բնակչությանը ես որպես մասնագետ կարող եմ ասել, որ չտրվեն նման, նման վտանգ կա, ասեմ ձեզ, նման վտանգ կա, և նման վտանգը, այդ վտանգը իրատեսական է։ Բայց հեռու է մեզանից այս պահին։ Ոչ, հեռու չէ։ Մենք որպես քրիստոնյաներ, մենք պետք է հասկանանք, որ այն ամենը, ինչը այստեղ բախվում է երկու աշխարհ, այսինքն գիտական աշխարհի իրատեսական մոտեցումները և գիտությունը, և մեր հոգևոր աշխարհի, այսինքն այն, ինչ գրված է մեր Սուրբ Ավետարանում, գիտեք, Աստված ասել է, ամեն ինչը կանցնի, երկինքն ու երկիրը, բայց իր ոչ մի խոսքը չի անցնի, հետևաբար այդ ամեն ինչը տեղի ունենալու, բայց այն վախերը, որ այսօր մեր մոտ, գիտեք, ամենավատ ինչն է,
Այսօր այդ մասնագիտության մասին խոսում են, այսինքն կենսաբանական անվտանգության։ Դա մի մեծ գիտություն է, անծայրածիր գիտություն է, շատ բարդ գիտություն է։ Այսօր դրա մասին խոսում են շատ սիրողական մակարդակով, խոսում են բոլորը։ Ես բան չունեմ ասելու, եթե կա ինֆորմացիա, նրանք իրավունք ունեն դա իմանալ, բայց մեկնաբանել և դա ներկայացնել, հրամցնել, որպես վերջին ճշմարտություն, այո, որպես ժողովրդին կամ բնակչությանը, որպես վերջին ճշմարտություն, պետք է իրենց պարզապես թույլ չտան նման բան անել։ Կարող են կիսվել իրենց մտահոգություններով, կարող են կիսվել իրենց կասկածներով, հա, բոլորը իրավունք ունեն կիսվել կասկածներով, բայց երբ որ դու տեսնում ես, որ այսենց, ասենք, որոշ մարդիկ, հա, իրարեն կպցնում ինչ-որ տեսահոլովակներ են սարքում, խոսում են այդ տեսահոլովակը, այսինքն հետևում իրանց ձայնով խոսում են և շատ հստակ պնդում են, որ այս ինչ այսպես է և առանց որևիցե մի ապացույց, դա ընդամենը ես դա համարում եմ ոչ թե արդեն իրազեկել ժողովրդին, այլ պարզապես և մոլորեցնել, և խառնաշփոթ ստեղծել, և խուճապ առաջացնել։ Դուք պատկերացրեք, այսօր մեր մոտ ամենազգայուն այդ կողմից և ամենարեակտիվ սեգմենտը մեր ժողովրդի դա մայրերն են, ընդ որում երիտասարդ մայրերը։ Նրանք այսօր ցեյտնոտի մեջ են, նրանք չեն հասկանում ինչ անել, մի կողմից մի հայրենադավ խմբավորում, որին նրանք չեն վստահում, իսկ ես կարող եմ այսօր հստակ ասել, որ մեր բնակչության գերակշիռ մեծամասնությունը այսօր կորցրել է իր վստահությունը իմունոկանխարգելման պրոցեսին։ Իմունոկանխարգելումը մեր երկրում կարևորագույն առողջապահական գործողություններից մեկն է, այն է վարակիչ հիվանդությունների կանխարգելումը, բայց այս իշխող իշխանությունը բռնազավթած խմբավորման առողջապահության պատասխանատուները և նրանց խամաճիկները, իմ կարծիքով, դա իմ անձնական կարծիքն է, այդ խմբավորումը արեց ամեն ինչ, ինչ-որ մութ գործարքների, դա իմ կարծիքն է, մանիպուլյացիաների, սատի, որը իրենց այցեքարտն է, արեցին ամեն ինչ, որ խաթարվի մեր բնակչության վստահությունը իմունոկանխարգելման նկատմամբ։ Եվ մենք ունենք փաստեր, որոնք վկայում են, և մենք հանրային հարթակում ներկայացրել ենք, որ այդ խմբավորումը իր քարոզիչներով և իր ղեկավարի հետ մեկտեղ ուղղակի ներգրաված են ինչ-որ կասկածելի գործարքների մեջ, այդ թվում նաև պատվաստանյութերի շրջանում, այդ թվում նաև դեղորայքի փորձարկման շրջանում։ Այդ մարդիկ անթույլատրելի գործողություններ են կատարում, և ես համոզված եմ, որ նրանցից և ոչ մեկ չի խուսափելու պատասխանատվությունից, կլինի դա քրեական պատասխանատվություն, բարոյական, նրանք չեն խուսափելու։ Համենայն դեպս ես, իմ գործընկերները և մեզ աջակցող Հայաստանի Հանրապետության պարկեշտ քաղաքացիները հետամուտ ենք լինելու, հետևողական ենք լինելու, որ բոլոր այն մարդիկով այսօր թե դիմակների հարցով է փորձում մոլորեցնել ժողովրդին, թե պատվաստանյութերի, թե դեղորայքների, բոլորը, ինչպես ասում են որոշ մարդիկ, ասում են կոպեկ առ կոպեկ, մենք ասենք էակ առ էակ կանգնելու են պատասխան են տալու իրենց բոլոր գործողությունների համար։ Պարոն Գրիգորյան, իսկ ովքեր են պատասխան տալու, իբրև թե կորոնավիրուսից մահացած չէ, որ չունենք ըստեղության հստակ դատապաշկական փորձակնության արդյունք, որ մարդիկ մահացել են կորոնավիրուսից, ովքեր են պատասխան տալու այ կորոնավիրուսից մահացած անձանց համար, ով է թիվ մեկ պատասխանատուն։ Չկա թիվ մեկ թիվ մեկ պատասխանատուն այս խմբավորումն է, որը բռնազավթել է ստով, խաբելով ժողովրդին։ Ոչ, ես չեմ անջատում, ճիշտ ինձ հասկացեք, հարգելի Իլոնա, տարանջատել, ասել, այ տեսեք, մեղավորը վարչապետի պաշտոնը զբաղեցնողը կամ նախարարի պաշտոնը զբաղեցնողը, դուք հասկանում եք, այսպես ռուսերեն շատ լավ արտահայտություն կա էլի, ասենք նախարարը առանձին, հա, ասմա он никто и звать его никак, այս խմբավորումը ասա մեկ միացյալ միավոր է, այս խմբավորման մասնիկ են կազմում երկրի նախկին ղեկավարության
ներկայացուցիչներն, որոնք բարձրագույն երկրի ներկա ղեկավարությունը, ներառյալ, ասենք, երկրի այսօրվա նախագահի պաշտոնը զբաղեցնողը, մի շարք, սա ամբողջովին նրանք մի խմբավորում են, եւ նրանք բոլորը իրենց գործողություններին համապատասխան պետք է անաչառ հետաքննություն անցկացվի, պարզվի ով էր պատասխանատու որ գործողության համար, եւ ըստ այդմ պետք է նրանք պատասխանատվության կանչվեն։ Մենք այսօր բոլոր նրանք, ով այսօր ասում են, այդ թիվ մեկ պատասխանատուն վարչապետի պաշտոնը զբաղեցնողը, ես դա համարում եմ պոպուլիզմ, որովհետեւ նույն վարչապետի պաշտոնը զբաղեցնողը նա մասնագետ չէ, ես նույնիսկ չգիտեմ նա ինչ ունի մասնանած, նույնիսկ կրթություն չունի լրագրողի, գործիչ լրագրող, հասկանում եք, դա իր սոցիալական, այսպես ասած, նիշան է, որ ինքը զբաղեցրել է, բայց նա լրագրողի կրթություն, նրա կրթությունը ավարտված չէ, այսինքն նա դասական լրագրող չէ, նա գրչակ է, կարելի այդպես ասել, նա եղել է գրչակ։ Եթե մենք վերցնում ենք այդ քայլերը, որը նա ձեռնարկում է, հա, նա չէր կարող այդ քայլերը ձեռնարկել, նույնիսկ իր ամբողջ էությունը հաշվի առնելով, նա չէր կարող այդ քայլերը ձեռնարկել առանց խորհրդակցելու առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողի, նրա կից, օրինակ, հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկողության ազգային կենտրոնում ենք, որում եւս կան ակտիվ քարոզիչներ, այդ թվում որոշ պատվաստանյութերի, այդ տխրահարճակ, օրինակ Գարդասիլի։ Այո, զրույցի վերջում կուզենամ առադառնալ նաև ձեր զրույցի սկզբում նշած պատվաստանյութերի հետ կապված, մասնավորապես վտանգավոր պատվաստանյութերի շարքին են դասում նաև Գարդասիլը, որի ակտիվ քարոզիչներից մեկը հենց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն է։ Օրերս էլ մենք այո տեղեկացանք, որ լրատվամիջոցներում տեղեկություն տարածվեց, որ մի դեռահաս աղջնակ կուրացել է Գարդասիլ պատվաստանյութից հետո։ Այ Գարդասիլի վտանգների մասին կուզենամ խոսենք, եւ հնարավոր համարում եք, որ Գարդասիլ պատվաստանյութի արդյունքում կուրացման վտանգ առաջանա։ Չի կարելի պնդել, որ Գարդասիլը կլինի թե որևիցե այլ պատվաստանյութ վտանգավոր է։ Մեր բոլոր մտահոգությունները կապված են նրա հետ, որ երկրում կա վտանգ կիրառելու ոչ բավարարաչափ ուսումնասիրված պատվաստանյութեր, այսինքն դրանց դրական եւ բացասական էֆեկտները մարդու առողջության վրա։ Վերադառնալով Գարդասիլին, այդ պատվաստանյութերի թվին պատկանում է նաեւ այդ տխրահարճակ պապիլոմավիրուսի, պապիլոմավիրուսային վարակի դեմ պատվաստանյութը, որի օրգանիզմի վրա ազդեցության վերաբերյալ կան բազմաթիվ իրարամերժ կարծիքներ, այսինքն մենք չենք ասում, այ գիտեք, այս պատվաստանյութը վատն է, մենք ասում ենք, պետք է կիրառվեն միմիայն այն պատվաստանյութերը, որոնց անվտանգությունը եւ դրական էֆեկտը մարդու առողջության վրա միանշանակ է։ Այսօր թե համաշխարհային գիտական գրականության մեջ կան բազմաթիվ ապացույցներ, հետազոտություններ, որ այդ պատվաստանյութը ունի տարբեր զանազան բացասական էֆեկտներ տարբեր խմբերի վրա։ Այդ պատվաստանյութը հաշվի առնելով, որ մենք կիրառում ենք մեր աղջնակների վրա, նրանց կիրառումը սկսվում է, այսինքն 9-ից 12 ինչա ապորինի, դուք գիտեք, որ այդ պատվաստանյութի հետ կապված առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողը մի շարք ապօրինի գործողությունները արել, այդ թվում բարձրացրել է տարիքային շեմը, հա, որի ապացույցները կան, մասնագետները, այո, հնչեցրել են։ Մենք պետք է ծայրահեղը զգուշ լինենք, որտեղ մենք այսօր խոսում ենք մի պատվաստանյութի մասին, որը կիրառվում է մեր աղջնակների այ սեռական հասունության շրջանում։ Մենք պետք է ծայրահեղ զգուշ լինենք, դա մեր դեմոգրաֆիական անվտանգության, մեր ազգի սերուցքը, մեր ազգի դնթն, մեր կանանց, մեր աղջիկների, նրանք են կրում։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ վերջի հետազոտությունները ցույց են տվել, պալեոնտոլոգիական հետազոտությունները նաև արվել են շատ բարձ հետազոտություններ, որոնք ցույց են տվել, որ միայն հայկական դնթն չի ենթարկվել փոփոխության, այսինքն ուսումնասիրվել են տարբեր ժողովուրդներ, եւ
գտել եմ, որ հայկական դնթն չի ենթարկվել փոփոխության եւ որ դրա պատասխանատուն եւ այդ հրաշքի այդ հրաշքը այսպես ասենք, հա, գիտական հրաշք է, որովհետև ուսումնասիրել են տարբեր ժողովուրդներ, որոնք ենթարկվել են նվաճումների, տարբեր այլ ժողովուրդների կողմից խառնվել են եւ այլն, հայկական դնթն մնացել է անփոփոխ եւ դա շնորհիվ հայկանանց։ Դա գիտության մեջ մի արդեն իսկ անհերքելի փաստ է եւ այդ իսկ պատճառով մենք պետք է ծայրահեղ մենք պետք է զգուշ լինենք ընդհանրապես բոլոր պատվաստանյութների կիրառման վերաբերյալ, իսկ այն պատվաստանյութը, որը վերաբերում է մեր կանանց եւ աղջիկներին, մենք պետք է շատ ավելի զգուշ լինենք, որովհետեւ այստեղ արդեն մենք խոսում ենք ոչ միայն մարդու առողջության, այլ մեր ազգի, մեր էթնոսի, մեր որպես հայ, որպես տեսակ, դեմոգրաֆիական եւ էթնիկական անվտանգության մասին։ Ինչ այսօր չի արվում, այսօր տարբեր մարդիկ դուրս են գալի եւ օգտվելով մեր բնակչության ապատեղեկատվածությունից կամ այն նրանից, որ մեր բնակչությունը միգուցե շատ չի խորանում, չի կարդում եւ այլն, նրանք փորձում են ապատեղեկացնել, ինչը շատ վտանգավոր է։ Ես ձեզ ասեմ, այսօր այ նույն որոշ այսպես ասած չակերտավոր, ну, չեմ կարող ասել չակերտավոր, նրանք մասնագետ են, բայց նրանք չեն ծառայում բարի, նրանք ծառայում են չարին, որովհետև նրանք շեշտում են, որ ոչ մասնագետները խոսում են մասնագիտական խնդիրներից։ Ես ձեզ ասեմ, ես անձամբ ինձ չեմ համարում, որ դա ինձ է վերաբերվում, որովհետև այդ նույն մարդիկ, ով այսօր նման բաները հնչեցնում, նրանք հոյակապ գիտեն ես ով եմ։ Բայց այ ես ձեզ կարող եմ ասել, որ վտանգավորը նա չէ, որ մեր բնակչությունը կամ ասենք որոշ մարդիկ ինտերնետով, Facebook-ով, լայֆեր են մտնում եւ այլն, դա վտանգավոր չէ, որ նրանք խոսում են այդ խնդիրների մասին։ Վտանգավորը նա է, երբ որ պետական պաշտոնյան ոլորտում բարձր պաշտոն զբաղեցնող, լինելով մասնագետ, կանխամտածված մոլորության է ենթարկում սեփական ժողովրդին ինչ-ինչ անձնական կամ խմբակային շահերի ձեռնելով։ Եվ ես պարզապես օգտվելով Իլոնա ջան ձեր եթերից մի հատ բան կուզենայի ասել մեր հեռուստադիտողներին, ես կուզենամ ասեմ, որ եւս մեկ անգամ չվստահեն այն բոլոր պնդումներին, որ պատվաստանյութը չարություն է, պատվաստանյութը վատ է, ոչ, պատվաստանյութը ընտիր գործիք է հիվանդությունների կանխարգելման համար, բայց ես խոսում եմ հիմա Հայաստանի մասին։ Հայտնվել ենք մի ծանրագույն իրավիճակում իմունոկանխարգելման տեսակետից, որում երեխաներին պատվաստելը եւ մեզ պատվաստվելը նույնքան վտանգավոր է, որքան չպատվաստվելը։ Ես դա մի քանի անգամ շեշտել եմ, ցանկանում եմ կրկնել։ Պատվաստվել, չպատվաստվելով մենք հնարավորություն ենք ստեղծում, ստեղծում ենք մի համաճարակային իրավիճակ, որում մենք բոլորս ենթարկվելու ենք որոշակի վարակիչ, նաև մեր երեխաները, որոշակի վարակիչ հիվանդությունների ռիսկի։ Պատվաստվելով մենք նույնիսկ չգիտենք, հաշվի առնելով այս անաստված խմբավորման գործողությունները, քայլերը, միտումները, նկարտումները, մենք չգիտենք ինչ կլինի այդ պատվաստանյութերում եւ չգիտենք ինչ կլինի դրանց արդյունքը մեր կամ մեր երեխաների առողջության վրա, դրանց ազդեցությունը կարճատև, միջնաժամկետ եւ երկարաժամկետ ապագայում։ Մենք դա չգիտենք։ Միգուցե երբ որ այդ վատ, Աստված մի արա, ասե վատ հետևանքներ լինեն, այս խմբավորումը արդեն գոյություն չունենա կամ դրա համար պատասխանատուն ողջ չլինի կամ երկրում չլինի, բայց մենք իրավունք ունենք նման արկածախնդրության գնալ, ուստի միակ ճանապարհը վերադարձնել առողջապահության համակարգը իր բնականոն աշխատանքին, նորից վերադարձնել, վերականգնել մեր բնակչության վստահությունը, մեր բնակչությունը մշտապես վստահել է բժիշկին, մեր բնակչությունը գիտի, որ բժիշկ Աստված բուժում է բժիշկների ձեռքերով, մեր բնակչությունը մշտապես մեծագույն հարգանքով է վերաբերվել եւ հետեւել է բժիշկների։ Այսօր այս խմբավորումը արեց ամեն ինչ, որ խաթարի այդ վստահությունը եւ ամեն ինչ հիմնականում այս իմունոկանխարգելման տիրույթից սկսվեց, այդ չարաբաստիկ պապիլոմավիրուսից սկսվեց ամեն ինչը եւ շարունակվում է եւ այսօր արդեն դու գիտեք այլ խոսք չեմ գտնում
երբ որ լկտիաբար թող ինձներ են մեր հեռուստադիտողները, բայց դա լկտիություն է, երբ որ ակնհայտորեն ստում ես սեփական ժողովրդին, ակնհայտորեն քո ժողովրդին վիրավորում ես եւ սկսում ես ասել այն գլոբալիստական այլ լոզունգները, հա, նոր նորմալ կամ դիմակը պետք է դառնա ինչպես մեր հակոստն է, այդպես մեր հակոստի մի բաղադրիչ, հասկանում եք, դա անընդունելի է եւ կրկին պետք է ասեմ, որ նման միակ ճանապարհը դա այ բնականոն կյանքին վերադառնալու, դա ցավոք, մենք այլ ընտրանք չունենք եւ դա տեղի է ունենալու։ Այս հայրենադավ խմբավորումը պետք է հեռացնել իշխանությունից։ Պետք է հեռացնել ոչ միայն առողջապահության պաշտոնը զբաղեցնողին, այլ բոլոր այն միավորները ներառյալ կառավարությունում պաշտոններ զբաղեցնող ազգային ժողովում որևից է տեղ, նույնիսկ ցածր օղակներում, ինչպիսին են օրինակ նույն հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկողության, հա, ազգային կենտրոնը, որի մասնագետները շատ ժամանակ ակնհայտորեն ստում են սեփական ժողովրդին եւ ակնհայտորեն մոլորեցնում են։ Ես պարզապես պետք է հավատացնեմ նաեւ նրանց, այդ մասնագետներին, որ ոչ մեկ չի փրկի, այն չեն փրկի նույնիսկ նրանք, ով իրենց այսօր ներգրավում է տարբեր միջազգային ծրագրերում, անուն են չի, նրանք ստում են, նրանք պատասխան են տալու դրա համար, Իլոնա ջան, եւ մեր բնակչությունը պետք է պարզապես խոհեմ լինի, չմատնվի խուճապի եւ պարզապես հետեւի ինչ է կատարվում, ինչքան կարելի է շատ ինֆորմացիա ծանոթանա ինֆորմացիային ինտերնետից, հա, համացանցից եւ այլն, բայց ցանկացած այ գրված կամ ասված չընդունի որպես, ինչպես դուք ասիք, վերջին ճշմարտություն, այ փորձի ճշտել որքանով է դա համապատասխանում եւ որ ինչ կարծիքներ կան, հա, կա ինչ այլ կարծիքներ կան։ Այսօր մենք դա տեսնում ենք, որ դա դեռ տեղի չի ունենում եւ շատ ժամանակ նամանավանդ մեր աղջիկները, կանայք, մամաները հիմնականում խուճապի են մատնվում եւ սկսում են տարածել որոշակի ինֆորմացիաներ, որոնք մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը, իսկ մի այլ դեպքում շատ դեպքերում այդպիսի հոլովակներ ստեղծում են ընդամենը դիտումներ հավաքելու համար, լայքեր հավաքելու համար։ Թող լսեն մասնագետներին, թող լսեն մեր հայ մասնագետներին, մեր հայ մասնագետները շատերը բավականին լուրջ ուսումնասիրություններ են կատարում եւ նրանց մեջ է կան շատ խոհեմ նվիրված մարդիկ եւ գնալով նրանց թիվը շատանում է։ Շնորհակալ ենք, շատ հուսով եմ մեր հանրությունը ականջալուր կլինի ձեր մասնագիտական դիտարկումներին։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ միջազգային փորձագետ Գրիգոր Գրիգորյանը։